Հանրակրթության վարչությանը զգողական 188 քննարկել եւ ներկայացնել առաջարկություն Երևանի մանկապարտեզներում երկարօրյա ծառայություն ներդնելու հնարավորության վերաբերյալ։ Բանկահաղորդապետ Երևանի ենթակայության թվով 85 մանկապարտեզներում գործում են երկարօրյա խմբեր, ընդհանուր առմամբ հաճախում է շուրջ 1000 երեխա, միջին խտությունը խմբերի 12-ն են, ուստի օգտվելով առիթից ուզում եմ մեր մանկապարտեզների սաների ծնողներին տեղեկացնել, որ կարող են Երևանի քաղաքապետարանի պաշտոնական կայքում ծանոթանալ, թե որ մանկապարտեզներում գործում են երկարօրյա խմբեր եւ գրեթե բոլորում համալրելու հնարավորություն կա եւ մյուս պարտեզներում, որտեղ չեն գործում, դիմումների առկայությամբ պարագայում յուրաքանչյուր ամիս այն վերսկսելու կամ սկսելու հնարավորություն ունենք։ Շնորհակալ եմ, սա կարևոր ծառայություն է, որ Երևանի քաղաքապետարանը պետք է կազմակերպի, որովհետև մեզ համար առաջնահերթ են այն ծնողները, ովքեր որ աշխատում են, եւ այն մարդիկ, ովքեր որ աշխատում են, պետք է ունենան հնարավորություն երեխային երկարօրյա թողնել մանկապարտեզներում, եւ եկեք այնպես անենք, որ 1 տարի հետո հնարավորինս գրեթե բոլոր մանկապարտեզներում այս հնարավորությունը ստեղծենք։ Հիմա քանի մանկապարտեզում ունենք այս հնարավորությունը? 85 քանիսից 162 մանկապարտեզ ունենք, որոնցից 19-ը չեն շահագործում, վերանորոգման ընթացքում են գտնվում, այսինքն գործող պարտեզների 60%-ում։ Շատ լավ, շատ լավ։ Այդ նշանակում է, որ հաջորդ տարի վստահաբար կկարողանանք այնպես կազմակերպել, որ գրեթե 100%-ում այս ծառայությունը ունենանք։ Քանի երեխա ունենք մանկապարտեզներում? Այս պահին հաճախում է 26500 երեխա։ Ընդամենը 1000 քանիսն են օգտվում։ 1000-ը 4%։ 4% ընդամենը։ Շատ լավ, շնորհակալ եմ, հաջորդ։